էր դրա հիմքում ընկած խնդիրը։ Դա այսօր գլոբալիզացիայի դարաշրջանում ազգային ինքնության, ինքնագիտակցության եւ ազգերի ձուլման տենդենսներն են, որոնց շրջանակներում շատ կարևոր նշանակություն է ստանում մեզ համար որպես հայ մեր տեսակը ճանաչելու, հասկանալու, արժևորելու, պահպանելու եւ փոխանցելու առումով։ Եւ այդ մտահոգությունների շրջանակում ձևավորվել է Հայաստան, Ամերիկահայություն եւ Սփյուռքահայություն այս նախաձեռնությունը Զմրուխտ յութուբյան ալիքում ստեղծելու դասախոսությունների շարք հատկապես երիտասարդների համար, որի շրջանակում մենք կփորձենք օգտակար լինել երիտասարդներին իրենց ինքնությունը ճանաչելու, իրենց լեզուն, հոգեբանությունը հասկանալու եւ պահպանելու համար եւ հասկանալու ու գիտակցելու, թե որքանով է անձի ինքնության նկատմամբ վերաբերմունքը ազդում նրա ճակատագրի վրա։ Սա կփորձեմ ես ներկայացնել հոգեբանական տեսություններով, օրինակներով եւ հուսով եմ մեր ինտերակտիվ քննարկումը, հարց ու պատասխանները շատ ավելի հետաքրքիր վեկտոր կտան մեր հանդիպումներին։